Varias sirenitesak hitzmer. Ez eut batraztu men, abandakan miutez loruko txume jaslama. Xarubi jaslama. Ինչպես միշտ բաղադրությունները չեմ ասում ինչ-ինչ կամակը, բաղադրատոմս մեջ կգրեմ և այսպես գնացինք։ Մեր կարևոր բաղադրություններից է տավարի միսը։ Ես արդեն կտրտել եմ, դրչել եմ ջրի մեջ, մնացել է արունը լրիվ դուրս եկել։ Հիմա ես կդնեմ թող ինքը մի քիչ շոգ է խաշվի, ես ես խաշլամի համեղությունը նրան նվակալու, որ հեղուկը քիչ եմ օգտագործելու, համարյա չկա միջին հեղուկ, կացան դրել եմ թող բաքաննա, տապակին ավելի ճիշտ։ Միսը ավելի լավ է, որ վերցնենք ոսկորով միսերը։ Մի քիչ ջուր կլցնեմ։ Թող շոգի խաշվի միսը, հետը ոչ մի բան չեմ խառնում, ծածկինք թող սենց ինքը շոգի խաշվի։ Մեր բաղադրությունները սկսել կտրտելը, մինչև մեր միսը շոգի խաշվի։ Կարտոֆիլ ենք ցում, մեծ-մեծ կտրտենք։ Պամիդորը, էլի մեծ-մեծ կլոր կտրտենք։ Այս ուտեսը կարել է պատրաստել հավի մսով է, եթե հավի մսով պատրաստենք, ընդով հավի միսը չի պետք, առանձին եփել, շոգ է խաշել, են այրաշ հետ ամեն ինչը պատրաստենք, սենց կտրտենք ես ինչ գնում ես տավարի մսկի խաշլամի մեջ, նույն բաղադրություններն է գնում է հավի մսի մեջ, ամեն ինչ կպատրաստենք ու շերտ-շերտ կշարենք, առանց հավի միսը առանձին եփելու։ Պակտեղներ են վերցնում տարբեր, նորից հաստ-հաստ չեն կտրտում, ոչ է բարակ։ Սոխնել ենք նույնը կտրում, կլոր-կլոր, մեծ-մեծ։ Սոխնել եմ տարբեր գունը վերցնը, ավելի սիրո կստացվել ու համեր գրին։ Նայինք մեր միսը, կաման սկսում է եփելը։ Կապը քաշենք, ինչքան որ կա։
Տեսնում եք ինչքան ջրա դուրս գցել։ Մի բաժակ ջուր եմ ընդհանուր գցել, լցրել, բայց ահագին ջուր այն քիրանից դուրս գցել։ Ծածկենք թողնքով եղնիկամուց։ Վերցնում եմ մեր կանաչի եղենը, խարը կանաչի։ Ես թարմրը համ չկա, չորացրած եմ լուծնելուս։ Եթե դուք կարաք թարմը ճարեք, ավելի լավ։ Ինչ կանաչ եղ եմ ենք ունենք, համեր կլնի, սամիտ կլնի, մահադամուս, ռեհան, քյունդաշ, մեր խաշլամին ամեն կանաչին սեզում եմ։ Այս ամեն բաղադրությունից իր արևուղը կդուրս գցի։ Շատ մանր չեմ կտրտում։ Սինց ամեն ինչը պատրաստում ենք, կտրտում ենք, մեր միսը եպին, կիսա եպ կլինի ավերի ճիշտ, ու հերթով կշարենք, շերջ կշարենք, մերի տեսը կպատրաստենք, իր աշետկան է կտեսնենք։ Կտեսնենք մեր միսը քանիս ունվա։ Մին ռոպ էլ եպի ու հելիքը, մի հատ դապնի տերև կգցեմ, մի քիչ էլ աղ, որ հետը եպի համով ստացվի միր միսը։ Ծացկենք, որ հիկրոպ էլ շոգ է խաշվի։ Միսը արդեն կիսա եպ վերցրեցի, հիմա սկսենք շարելը։ Սկզբից կարտոֆ էլ ուտենում։ Պղպեղ եմ անում, կարմիր և սև։ Հաչորդ ուղատիկի մեր միսը։ Երկու շերտից կանիք։ Հնացինք երկու։ Մեր տաղբեղը։ Լոլիքները։ Համեր։
Dar punterele. Մի քիչ լեչո եմ դնում, մենակ լեչո, մածուկ չեմ դնելու։ Խառը կանաչին, թարմ և չոր։ Ռեհանը չոր և մեր ծիտրոնը քյունդարը։ Մի քիչ կարապ կդնեմ, կրկում ենք կարտոֆիլը մեր, կարտոֆիլը վրան աղ, աղը զգուշությունով եք լցնելու, որտև մեր մսի մեջ մի քիչ աղ եք լցրել, ավելի լավ է ալանը մի քիչ եղնի, վերջում պտեսնենք համը, կանց աղը։ Սև հղպեղ և կարմիր հղպեղ տպել։ Միսը տակդերները լոլիկները սոխը, լեչան, ակնի տերևները, խառը կանաչին, մի քիչ կանաչից թողում եմ, որ վերջում կավելացնեմ, արդեն պատրաստ լինելուց հետո ուտեսը։ Չոր կանաչեր են ու ռեհանը և ծիտրոնը։ Վերջում կարապը։ Նայիք ժողովջին, ինչքան հեղուկա, շատ քիչ, տակը ինքան մի քիչ ծածկի։ Եվ այսպես զնելու եմ կափարիչը, կամաց կրակներին միացնելու, և վերջում կասեմ ինչքան ալ, մոտավորապես մի 40 րոպե ալեկելու։ Ժողովջան, մի 20 րոպե անցելա, նայիք ինչ վիճակում ա մեր ուտեսը, ինչքան հեղուկա դուրս գցել, տեսնում եք, թող սենց ծածկած էլի մնա, կես ժամ էլ կեփենք, ավելի ճիշտ շոգե խաշենք, ու մեր ուտեսը պատրաստ կլինի։ Ժողովուրդ ջան, արդեն մեր ուտեսը պատրաստ է, նաև ինչ ծիրուն տեսք ունի, էսա դանակով փորձենք, որ պատրաստեմ իր ուտեսը, մեսը պատրաստ է, կարտոշկին անջատենք, հերթով սիրում դնենք,
Das sieht ja auch schon dann gila. Սիրուն գույները տարբեր չէ սոկից կլացնենք մատուցինք մեր ուտեսը, նրած համը տեսնենք սիրելի ժողովուրդ։ Ողջովին էր կյուտեմիսը։ Շատ համով է, այս պաղատրատոնցով շատ համեղ կլինի, որհետև մենք հեղուկ չենք լցնում, շատ քիչ է, մի բաժակ հեղուկը լցնում ենք, բայց ահագին ինքը իր ասոքը փոխսակցում, ու շատ համեր է լինում, հենց էտ է իրա գաղտնիքը, փորձեք, գնահատեք, մեկնաբանեք, լավ մնացեք, կտեսնենք։